Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոչապետ, ուղղակի ավելացնեմ, որ երեք հանդիպման ընթացքում նաև շարունակվել են քննարկումները կանոնակարգի հետ կապված, կարծես թե համաձայնություն կա, որ այս գործընթացում որդեգրած սկզբունքները արտացոլվելու են կանոնակարգի մեջ և նախագծի վրա աշխատանքները ինտենսիվ շարունակվելու են, և նաև ուզում եմ վերահաստատել, որ ադրբեջանական կողմը նույնպես հակված է գործընթացը շարունակել սահմանազատման և նույն ձևաչափով, նույն ալգորիթմով, որը այս անգամ մենք կիրառեցինք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, իհարկե մենք նաև առաջկա 8-10 օրերի ընթացքում պետք է արդեն կայացրած որոշումները իրագործելու հարցով զբաղվենք, չնայած պետք է ասեմ, օրինակ, որ արդեն մի շաբաթից ավել, կամ նույնիսկ 10 օր, Բաղանից ոսկեպար հատվածում Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը արդեն իսկ իրականացնում են ծառայություն։ Այսինքն, այն պահից, երբ որ սահմանային սյուները ձեզ հայտնի տեղադրվեցին, այսինքն, այդ հատվածում սյուների տեղադրման աշխատանք ավարտելուց անմիջապես հետո սահմանապահ զորքերը տեղակայվել են, հիմա ուսումնասիրում են տեղանքը, որպեսզի արդեն այդտեղ մշտական ծառայություն իրականացնեն, և նաև մյուս հատվածներում նույնպես այս նույն գործընթացը տեղի կունենա։